Բանաստեղծությունների առաջին ժողովածուն է, որը անվանել եմ անմորու, բանաստեղծություններից մեկի վերնագրով, փոքրիկ կարճ տողեր են, որոնք ավելի շատ գուցե ապրումների, մարդկանց, աշխարհի հետ փոխհարաբերությունների արտահայտում կարող եմ ասել կամ արտացոլում։ Գրքում զետեղված են 2006 թվականից մինչև 2014 թվականը լույս տեսած, հա, իմ կողմից այսպես ասած ստացված բանաստեղծությունները, որոնք ես պարզապես որոշել եմ հավաքել և գրքի տեսքով նաև ներկայացնել մարդկանց։ Կարծում եմ, որ իմ ամենաուժեղ կողմերից մեկ անկեղծությունն է և համարձակությունը անկեղծ լինելու, և գիրքս կարծում եմ այդպիսի մի դրա դրսևորումն է։ Շատ հազվադեպ հանդիպող տեսակ է այսօր մեր բանաստեղծության մեջ, այսպես զգայական, էմոցիոնալ, չի կեղծում, ինչպես զգում է աշխարհը, այնպես վերարտադրում է, պաթետիկ ինչ-որ կամ զգայական կեղծ խոսքեր ասելու խնդիր չի դնում, մտածում է այս պահին այսպես սիրո մասին, ընկերության մասին, չգիտեմ, քաղաքի, ամեն ինչի մասին, ինչպես որ մտածում է, այդպես ստեղծագործում է։ Շատ ուրախ եմ, որ ի վերջո հավաքվեց բանաստեղծությունների ժողովածուն և գրքով միանշանակ ավելի տեսանելի կլինի, թե հեղինակը ինչ աշխարհ ունի և ինչպես է ապրել կամ ընդհանրապես իր գրողական խոհանոցը։